Բարև ձեզ, այսօր ԱՄԵԿ Plus-ի տաղավարում ազգային առաջընթաց կուսակցության անդամ իրավաբան Հայկ Գրիգորյանն է, բարև ձեզ. Բարև ձեզ. Պարոն Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը մայիսին գտնվում էր Մոսկվայում, մասնակցում էր հայրենական մեծ պատերազմի հաղթանակի նվիրված շքերթին, որոշ քաղաքական շրջանակների մոտ դա բացասաբար ընկալվեց, որոշների մոտ դրական, ըստ ձեզ պետք էր արդյոք գնալ Մոսկվա և մասնակցել այդ շքերթին, ու բացի դրանից ինչպես է դրան վերաբերվում արևմուտքը? Այդ հարցը մի քիչ բազմաշերտ հարց է, այո, ոչով պատասխանել անհնարա, պետք է նայենք ինչ է տեղ ունեցել վերջի, հա, կարճ թեկուզ ժամանակահատվածում, հենց Արցախի հետ կապված ու Հայաստանի անվտանգության հետ կապված. Մենք անկանոնատես եղանք նրան, որ ռուսական զորքերը կամ խաղաղապահները քայլ առ քայլ իրենց դիրքերը զիջում են ադրբեջանցիներին, և դրա մասին մենք իմանում ենք իրական ժամանակում, ոչ թե մեր հետ համաձայնեցվում է դա, այլ մենք իմանում ենք արդեն post-factum իրադարձությունները տեղի ունենալուց հետո, դա տեղի ունեցավ թե կամուրջի արգելափակման ժամանակ, դա տեղի ունեցավ թե լաչինի միջանցքում այդ ցուցարարների գալու ու գնալու հետ կապված, այսինքն թվում է թե մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք, թվում է թե մենք ունենք ստորագրված փաստաթուղթ, հա, նոյեմբերի 9-ի, թվում է թե ամեն ինչ համաձայնեցվել է և Ռուսաստանը երաշխավորում է այդ դրույթների կատարումը, բայց իրականությունը այն է, որ տեղի են ունենում համաձայնություններ Ռուսաստանի և Ադրբեջանի միջև, որոնց մենք չենք մասնակցում, և այդ համաձայնությունները իրականացվում են։ Այդ համատեքստում էլ Հայաստանը նաև փորձեց որոշակի արևմուտքի հետ հարաբերությունները կարգավորել, այդ առումով տեղի ունեցավ Վաշինգտոնում հանդիպումը, չէ՞, սպասում է նաև Բրյուսելում հանդիպում, և այդ համատեքստում արդեն ճիշտ է, այսը ինչ-որ քաղաքական քննարկումների վայր չէր, այլ ուղղակի միջոցառմանը մասնակցություն, բայց քաղաքական շրջանակներում ինքը ամեն դեպքում ընկալվում է որպես այցելություն էլի դեպի Ռուսաստան, նաև այնտեղ եղավ Մատվիենկոյի, հա, ազգային ժողովի նրանց խոսնակի ուղերձը դեպի տոնի կապակցության մեզ և այլն և այլն։ Այսինքն մենք ինֆորմացիան դե բնականաբար ամբողջությամբ չենք տիրապետում, թե դա ինչ է, բայց ակնհայտ է, որ Ռուսաստանի դաշնակցային պարտավորությունները ոչ միայն չեն կատարվում, այլ նաև կատարվում են որոշակի այլ պարտավորություններ, որոնք Ռուսաստանը ունի չգրված կամ գրված մեզ անհայտ պարտավորություններ Թուրքիայի ու Ադրբեջանի նկատմամբ, որոնք ինքը շատ տեղը տեղին կատարում է ի վնաս մեր շահերի։ Հետևաբար ամեն մի մանրունք պետք է հաշվի առնել, և ես ավելի շատ հակված կլինեմ այն քաղաքական ուժերին շարքում, որոնք որ կդատապարտեի, հա, այդ այցը։ Մայիսի 14-ին հավանաբար Բրյուսելում տեղի կունենա հանդիպում Շարլ Միշել, Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, ինչ սպասենք այդ հանդիպումից, հատկապես որ նախորդ անգամ այդպիսի հանդիպումից հետո տեղ ունեցավ էսկալացիան Սյունիքի մարզում։ Ես կարծում եմ այս հանդիպումն էլ ինչ-որ առանձնապես չի տարբերվի իմնացածներից, կարծում եմ հարցը ավելի խորքային է, Հայաստանը ստորագրել է մի փաստաթուղթ, հա, նոյեմբերի 9-ի, որտեղ երաշխավորը միմիայն Ռուսաստան է, այդ փաստաթուղթը միջազգայնորեն այլ երաշխավորներ չունի, իդեմս թե Եվրոմիության, թե ԱՄՆ-ի և թե կուս հենց Ֆրանսիայի համանախագահների իմաստով, այսինքն եթե մենք ընդունում ենք, որ ֆորմատը համանախագահներին է, Մինսկի երանախագահների, ապա ինչու է փաստաթուղթը միայն Ռուսաստանի, դրանով մենք արդեն ոնց որ անցում ենք կատարել երեք պետության կողմից երաշխավորների ֆորմատից դեպի մի պետության կողմից երաշխավոր, որտեղ չգրված ինչ-որ տեսքով Թուրքիան էլ է մասնակցում, որտեվ այդ դիտորդական առաքելության մեջ, հա, ռուս-թուրքական է, այսինքն դա մենք ենք այդ դրատակ ստորագրել, մենք ենք դրան հետ համաձայնվել, և հիմա մենք փորձում ենք Ռուսաստանի և Թուրքիայի երաշխավորած փաստաթղթով, որտեղ մենք և Ադրբեջանը կողմ ենք, ներքաշել Եվրոմիությանը ու ԱՄՆ-ին և պահանջել դրա կատարում, ես որպես դրա մասին ոչ բանիմաց մարդ կարող եմ ասել, որ սովորական հարաբերությունները մարդկային, եթե երկու անձ իրար հետ բան են պահանջում, հետո երրորդ չորրորդ կողմին են ուզում ներքաշել որպես երաշխավոր, դա այդքան հարց չի կարող տեղի ունենալ, բնական է արևմուտքը ուզում է, որպիսի լինի, ավելի շատ շարգրգրված է, որ լինի խաղաղություն այդ տարածքում, քան Ռուսաստանը, զուտ այն պատճառով, որ Ռուսաստանի համար անընդմեջ լարվածության իրավիճակը թույլ է տալիս իր շահերը Հայաստանի և Ադրբեջանի հաշվին որոշակի բանեցնելով, հա, առաջ տանել իր օրակարգերը նաև Թուրքիայի հետ հարաբերություններում, հատկապես տեղ Ուկրաինայի պատերազմի համատեքստում Թուրքիան ցուցաբերում է ռուսամետ դիրքորոշում, հետևաբար այս միջազգային, այս հիմիկվա իրավիճակում
հայ ռուսակ, հայ թուրքական կամ հայ ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը Ռուսաստանի ընդհանրապես ձեռնտու չի, բայց դրան հակադիր արևմուտքին ձեռնտու է, որովհետև նրանց պետք է այս տարածաշրջանը գոնե լինի հանդարտ, որպեսզի իրենք իրենց ամբողջ ուշադրությունը կենտրոնացնեն արևմուտքի վրա, Ռուսաստանի վրա, իրենք ունեն Չինաստան եւ այլն, այսինքն բազում այլ հարցեր։ Այս իմաստով կարծում եմ, որ լուծումը պետք է գտնել ավելի շատ արևմուտքում, բայց դրա համար պետք է արմատապես փոխել այն փաստաթղթի հիմքը, որով որ մենք հիմա առաջնորդվում ենք։ Օրինակ բերեմ, որ եթե մի պայմանագիր, որը համարենք պայմանագիր կամ չգիտեմ համաձայնագիր հայտարարություն նոյեմբերի 9-ին, եթե դա կնքվել է ու նրա դրույթները արդեն հիմա խախտվել են, մենք ունենք փաստեր, այսինքն դա ոչ թե վերլուծություն է կամ կարծիք, այլ փաստացի ինքը չի պահ, օրինակ Լաչինի միջանցքը գրված է, չէ՞ մեջ որ պետք է լինի երթևեկելի ազատ եւ այլն։ Հիմա այդ անցակետերի տեղադրումը հակասում են, դրա մասին հայտարարություն արել է թե ԱՄՆ-ն, թե Եվրոպան, այսինքն նրանք ասել են, որ անցակետի տեղադրումը եւ այդ մարդասիրական խնդիրների ստեղծումը ուղղակիորեն հակասում է ձեր իք ստորագրած, բայց նման հայտարարություն Ռուսաստանը այդ անկյամբ եւ այդ ուժգնությամբ չի արել, կարծես թե, եւ հետեւաբար մենք պետք է ուղղակի հարց դնենք, ավելի ռադիկալ հարց, որ արդյոք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մեզ այլևս պետք է, այդ որովհետեւ ինքը արդեն չի կատարում, դրա փոխարեն մենք ստիպենք Ադրբեջանին արևմուտքի օգնությամբ, Ռուսաստանի արդեն մասնակցությունից դուրս կամ թեկուզ մասնակցությամբ, բայց արդեն երանախագահների կարգավիճակով մի փաստաթուղթ նոր ստորագրվի, որը չեղյալ կհամարի այդ նոյեմբերինը եւ կսահմանի ավելի, այսինքն դասեր քաղելով նաեւ այն բացերից, որոնք կային այդ փաստաթղթում, որ հիմա շահարկվում են Ադրբեջանի կողմից, ավելի մանրակրկիտ դետալային փաստաթուղթ կազմի, որտեղ նաեւ որոշակի հղումներ արվեն Արցախի ինքնորոշման իրավունքին կամ այնտեղ բնակվող 100-150,000 հայերի իրավունքների, որպես էթնիկ փոքրամասնություն, որը որ ամբողջ աշխարհում դա փաստատգրված հանգամանք է, եւ եթե այդ հաջողությունը կլինի նա, որ մենք կարողանանք նման փաստաթուղթ ստորագրենք, եւ նա ունենա նաեւ կետ, որը ենթադրի տեղակայում բազմազգ կոնտինգենտի, ոչ թե ռուսական, որոնք որ չկարողանան համաձայնությունների մեջ մտնել Ադրբեջանի հետ ի վնաս մեզ։ Այսինքն մենք պետք է հաշվի առնենք այն թույլ կետերը, որ այս համաձայնությունը ունի, թույլ կետերը, որ Ռուսաստանը ունի ստեղծված իրավիճակում, դրա փոխարեն ստեղծենք ավելի բազմազգ կոնտինգենտ եւ ավելի մանրակրկիտ մշակված փաստաթուղթ, որը կկարգավորի այդ հարաբերությունները։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը կարևորել էր միջազգային լայն մանդատ ունեցող ներկայացուցիչների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում, բայց դրան Ադրբեջանը եւ Ռուսաստանի Դաշնությունը դեմ են։ Ըստ ձեզ, ինչ քայլերի հաջորդականությամ պետք է դա լինի տակատա։ Այո, նրանք դեմ են, բայց Ռուսաստանը նաև դեմ է Ադրբեջան-Հայաստան Վաշինգտոնում հանդիպմանը, ճիշտ է, որովհետև երբ Զախարովային հարցնում էին ինչպես կմեկնաբանի, նրանք կամ վատ էին մեկնաբանում կամ հրաժարվում էին մեկնաբանել, եւ ավելին Ռուսաստանը միշտ ասում էր, որ արևմուտքը փորձում է սեպ խրել Ռուսաստան եւ Կովկասյան ժողովուրդներ չակերտավոր բարեկամության, այսինքն այդ դեմ լինելը Ռուսաստանի ոչ մի բանով չի խանգարել մինչև հիմա թե Ադրբեջանին, թե Հայաստանին այնտեղ հանդիպել։ Հիմա ստեղ մնում է համոզել կամ պարտադրել Ադրբեջանին, որի համար Հայաստանը պետք է կիրառի իր դիվանագիտությունը եւ փորձի հիմնավորել նա, որ փաստաթուղթը, որը կնքվել է, չի գործում, եթե մի բան ստորագրվել է, որը արդեն խախտվել է, այսինքն հիմա ի՞նչ են կատարելու, եթե Ադրբեջանը չի կատարել իր վերցրած պարտավորությունները, ուրեմն այդ փաստաթուղթը ինքը չի հարգում եւ դա անբավարար է։ Դա իրավաբանության տեսանկյունից եւ միջազգային իրավունքի տեսանկյունից դա այդպես է։ Եթե այդ դա լինում է հիմնավորել, հետեւաբար հարց է ցակում, Ադրբեջանը ուզում է խաղաղություն, թե չէ։ Մենք ակնհայտ տեսնում ենք, որ Ադրբեջանը ամեն ձևով փորձում է ամրագրել միջպետական պայմանագրի մակարդակով այն ձեռբերումները, որ ինքը ստացել է։ Հիմա Հայաստանին մնում է այնպիսի բանակցություններ վարել, որովհետեւ Ադրբեջանը եւս շահագրգռված է ինչ որ վերջնական փաստաթուղթ ստորագրելուն։ Ադրբեջանը ուզում է խաղաղություն, բայց ինքը ուզում է այդ խաղաղության պայմանագրի մեջ, որպեսզի լինի, որ Արցախը անցնում է իր այդ դեպքում ինչպես։ Բնական է, բայց արևմուտքից մենք ստացել ենք հայտարարությունների տեսքով ազդակներ, որոնք ասում են, որ չի կարող անտեսվել, նույնիսկ բանակցությունների ժամանակ, չէ՞, Բլինքենը ասաց, որ այդ երբ միջանցքը ցածկվեց, որտեղ կան մարդիկ, որոնց իրավունքները դուք չեք կարող անտեսել, որտեղ Ալիևը ասում էր, երով չի ուզում, թող գնա, ճանապարհը բաց է, իսկ դրան հակադարձում են։ Այսինքն, ինչքան էլ որ Ալիևը դա ուզենա, նրան հակազդողը ոչ թե Ռուսաստանն է լինելու, Ռուսաստանը հենց ձեր ասածին կողմ է,
այս կամ այն չափով, որտեղ իր գործողություններով նպաստում է հայերի տարհանման ատեղից։ Բայց արևմուտքը, եթե դրան արդեն ազդակներ տվել է, որ կողմ չի լինելու եւ դեմ է, հետեւաբար արևմուտքն է լինելու ճնշողը։ Հայաստանը չունի այդ ներուժը, որ ճնշի Ադրբեջանին, որ նման բան ստորագրեն։ Բայց արևմուտքը կարող է, ինձ թվում է, կարող է հասկացնել Ադրբեջանին, որ եթե դու ուզում ես պայմանագիր, որով ամրագրես քո ձեռբերումները, որոնք արեցիր, ապա Արցախը այդ գիծն է, որից այս կողմ դու չես կարող։ Այդ պետք է դա ֆիքս։ Եթե դա չարվի, հենց դստար շարունակվի մնալ ստատուս քվոն, դա էլ է տարբերակ։ Այդ դեպքում Հայաստանին ուղղակի պետք է ստանալ արևմուտքից այնպիսի խաղաղապահների կոնտինգենտ, որը որ ապահովի անվտանգությունը, որտեղ ոչ մեկը ինձ չի թվում, որ հիմա աշխարհում ինչ որ տենց դիվանագիտական շրջանակներում լուրջ մտածում են, որ հիմա փաստաթուղթ կստորագրվի երկու ամսվա մեջ եւ Արցախը կդառնա, չգիտեմ, նույնքան իրավունքներով պաշտպանված, ոնց որ օրինակ Բելգիայում, չգիտեմ, որևէ արաբական փոքրամասնություն եւ այլ եւ այլ։ Այսինքն դրա մասին իլյուզիա ինձ թվում է ոչ մեկ չունի։ Այս պահին մենք ունենք մի խնդիր, կամ պահպանենք ստատուս քվոն, բայց այն վիճակով, որ ամեն օր վախի մթնոլորտում չապրենք, որ հեսա մի բան կարող է անել Ադրբեջան։ Իսկ դա հնարավոր է միայն արևմուտքի կամ բազմազ խաղաղապահների մասնակցությամբ, թեկուզև ռուսները լինեն այդ խաղաղապահները, ես չեմ ասում ռուսները անպայման դուրս գան։ Այս ֆորմատով դա անհնար է։ Երկրորդը, եթե հնարավոր լինի փաստագրել դա, այսինքն թղթով ձևակերպել, որ այդ հայերը այնտեղի արցախայինությունը ունեն որոշակի իրավունքներ, դա ամենալավագույն տարբերակ, բայց եթե դա չլինի հիմա անել, զուտ նրա պատճառով, որ Ադրբեջանը դեռ իր ուժերը գնահատում է այնքան բարձր, որ կարծում է, որ ինքը Ամերիկան կամ Եվրոպան իրան չեն կարող թելադրել ինքը ինչ անի։ Դա իր հրատարաբանությունից Ալիևի տենց է մոտավորապես իմ տպավորությունը։ Եթե թեկուզ տենց լինի, մեզ զուտ պետք է պահպանել ստատուս քվոն։ Ու ժամանակը չենք իմանում, ոնց կդասավորվի իշխանության, այս իշխանությունները եթե հեռանան, գա ավելի ազգասեր, ազգանվեր, հա, կառավարություն, միգուցե հենց այս պաուզան ու ստատուս քվոն ավելի ձեռնտու լինի, որտեղ եթե մի բան ստորագրվի, հետո ավելի դժվար է լինելու այս ամենի չանելու։ Իսկ ինչ անի Արցախը, Արցախի իշխանությունը, հասարակությունը։ Ես կարծում եմ Արցախի իշխանությունը պետք է անմիջական կապի դուրս գա արևմուտքի հետ, ոնց որ Հայաստանի իշխանություններ են անում։ Ինչ միջոցներով։ Այսինքն ինչ դիվանագիտական միջոցներով, թեկուս հենց Սփյուռքի միջոցներով, հենց թեկուս եւ այն կապերով, որոնք որ գոյություն ունեն, թեկուս եւ Հայաստանի միջա դիվանագիտական, հա, ուղիներով, կանալներով, բայց ինչ որ մի ձևի կան խոսակցության մեջ բռնվեն հենց արևմուտքի, հա, որոշումներ կայացնող կենտրոնների հետ եւ տեսնեն ինչ է պետք առաջարկել Արցախի կողմից, որպեսզի ստանան այդ անվտանգության երաշխիքները, որովհետև անվտանգության երաշխիքը այսօր Արցախի համար թիվ 1-ն է, կարող է բանակցվել հենց առաջինը, մենակ դրա շուրջ հələ չենք բանակցում կարգավիճակ, ինքնիշխանություն, անկախություն, բայց դա անվտանգության երաշխավորում, սննդի, դա նկատմամբ անվտանգություն թե ֆիզիկական, ռազմական, թե նաև անվտանգության, թե նաև ասենք բուժ օգնություն ստանալու եւ այլն եւ այլն, ամեն ինչի տեսանկյունից ապահովել այն միջավայրը, որ Արցախցին չմտածի այնտեղից գնալու մասին, դա կլինի առաջի ոնց որ լուրջ քայլը, դրա վրա է կառուցվելու հետագայում թե ինքնիշխանության, ինքնորոշման իրավունքի իրագործումը։ Տեսեք, խորհրդանական անդիմությունը անդրադնաշում է, որ Արցախը հանձնվում է, Նիկոլ Փաշինյանը ասում են Արցախը հանձնելու է, բայց ի տարբերություն նախորդ երկու տարվա, որ այս ժամանակատվածում արդեն ցույցեր էին, պայքարում էին Արցախի համար, հիմա ցույցեր չկան։ Ու այնպես չէ, որ խորհրդանում բուրան խոսակցություններ են, ինչպես անցած տարիներին էր։ Ըստ ձեզ ինչու է խորհրդանական անդիմությունը լռում։ Խորհրդական անդիմությունը, մեր չակերտավոր անդիմությունը, դա ռուսական ուղղորդումով աշխատող անդիմություն է։ Հետևաբար ես չեմ կարծում, այսինքն իրանք ունեն երկու ասպեկտ, հա, իրանք գլոբալ իմաստով իրանք չեն կարող որևէ բան անեն, որը Ռուսաստանի դեմ է։ Դա դասական աքսիոմա է, որովհետև իրանք ռուսական ծնունդ են։ Երկրորդը, ներքաղաքական դիվիդենդներ ստանալու համար նրանք կարող են անել հայտարարություններ, որոնք տվյալ պահին կվայելեն ժողովրդական, հա, կարծիքի, մեծամասնության կարծիքը։ Դրա համար նրանք կարող են հայտարարել տարբեր բաներ, բայց գործնականում, այսինքն եթե նրանց ասես Արցախը հանձնում են, բայց ով է նաև Արցախը հանձնում գլոբալ իմաստով, որովհետև Նիկոլը Արցախը հանձնում է որպես լոկալ ռուսական, ասենք, կամակատար, բայց գլոբալ իմաստով Արցախը հանձնել են
ռուսները, որտեղ ռուսները եթե ուզենային Արցախը չեն հանում, ոնց որ դա եղել է 90 թվին, 91 թվին եւ ընդհանրապես 30 տարվա ընթացքում, այսինքն այստեղ հարցը նա չի, որ տեղական իշխանիկի մակարդակով Արցախը հանձնում է, գլոբալ իմաստով Արցախը հանձնել է Ռուսաստանը եւ նրանք երբեք դրա մասին չեն հայտարարել ու չեն հայտարի, որովհետեւ իրենք հենց սպասարկում են ռուսական շահը ու հենց իրենց առաջնորդներից էր, որ ասում էին միութենական պետության մեջ մտնելու գաղափար եւ այլ եւ այլ, այսինքն Հայաստանում տենց գլոբալ իմաստով ընդդիմություն ասած էլի ռուսական տիրույթում է գործում, մեկ այլ ընդդիմադիրներ էլ ասում էին, որ եղել էր պետնախարար, ասում էր Թաթարստանը Հայաստանը լինի, Թաթարստան լավ է, ու ինքը պետնախարար եղած ժամանակում է որ ցաներ վիճակ էր Արցախում, ինքը ասում էր մենք պետք է Ռուսաստանին որևէ վատ բան չանենք, չէ՞, ասում էր ով հայտարարում է Ռուսաստանի վատով, ինքը, այսինքն այդ մարդը ակնհայտ իմանալով որ Ռուսաստանն է Արցախը հանձնել Ադրբեջանին, որպեսզի ինքը կարողանա Լավրովյան պլանը իրագործի ու իր զորքը բերի մտցնի այդտեղ, այդ ամենը իմանալով շատ լավ ինքը Արցախում ասում էր մենք պետք է ամեն ինչ անենք որ ռուս խաղապաններին մի թթուխոս չասենք, Ռուսաստանի հասցեին որևէ վատ բան չասենք եւ այսինքն ինքն էլ էր քարոզում, դուք ինձ ցույց տվեք մի հատ ընդդիմություն, որը որ իրոք վարում է ասենք արևմտյան քաղաքականություն, նույնիսկ չակերտավոր կերպ արտախորթական ունի, հա արտախորթական ունի, նույնիսկ դրանց շարքում նրանք էլի համարվում են Նիկոլի իշխանության արբանյակներ, այսինքն նրանք սպասարկում են որոշակիորեն, նրանք ոնց ասեմ նույնիսկ ՀԿ-ի ժամանակ կար ասենք օյեկ կամ չգիտեմ այլ կուսակցություն, որը արևմտյան դիրքերից էր խոսում, իսկ ինչ անեն որ չդիտարկվեն այդպես, որովհետև եթե հանկարծ որոշակի հասարակության ուտ այդպեսի բան է ստեղծում, որոշակի քննադատություն է հնչում, միանգամից ասում են հա Ռուսաստանի կողմն է պաշտպանում, ինչ անեն տվյալ ընդդիմ, չէ դրա համար ոնց որ ցանկացած իշխանություն, որը վարում է ասենք օրինակ ռուսամետ քաղաքականություն, ինքը միշտ ունի իր գրպանային ընդդիմությունը, որը արևմտամետ է, նույնիսկ Սերժ Սարգսյանը ուներ տմանդ ընդդիմություն, հա լուսավոր Հայաստաններին ժամանակ, չէ ինքը երբ որ խոսում էր ռուսական բանից, երբ որ պետք էր մի բան հասկացնել Ռուսաստանին, լուսավոր Հայաստանի միջոցով կեղծ արևմտամետ դոկտրինան թեզեր էին տարածվում, հիմա նույնիսկ այդտեղ է արվում, ես նկատի ունեմ մենք արմատական իմաստով հարցի խնդիրը բոլորը հասկանում են, այդ հարցի էությունը, հա խնդրի էությունը, բայց դրա լուծման համար ձևական արմատական բաներ չեն անում, ձևական ինչ-որ քաղաքականություն է վարում, որտեվ ես չեմ հավատում, որ 4-5 տարվա ընթացքում եթե Հայաստանը ուզում էր գնալ դեպի արևմուտք, հատկապես այս ամեն արհավիրքից հետո, 20 թվից հետո, դրա դա անհնար է անել, ես դա չեմ հավատում։ Չնայած Արցախի հարցին, Հայաստանի ներքաղաքական որոշ հարցերին, որոշ կուսակցություններ արդեն պատրաստվում են Երևանի ավականու ընտրություններին։ Տիգրան Ալինյանը գիտենք արդեն, Մանե Թանդիլյանի նկարները Երևանի ամենամարտաշատ փողոցներում են։ Դուք էլ եք մասնակցելու ընտրություններին, ինչպիսի մարտահրավերներ եք տեսնում առաջիկա ամիսներին հատկապես պայքարը թեժանալու է։ Նայեք, Արցախի հարցը իհարկե ամենակարևոր հարցն է, կամ Հայաստանի անվտանգության հարցը, որտեղ Արցախի հարցը իրականում դա Հայաստանի հայ ազգի անվտանգության հարցը այսօր ամենաառաջինն է, բայց Երևանի քաղաքապետարանի ընտրությունները դա թվով երկրորդ կարևորության ընտրություններն են, հետևաբար ներկայի գործող իշխանությունը իշխանությունից հեռացնելու պրոցեսի առաջի քայլն է, եթե նրանք պարտվեն Երևանի ընտրություններում, այսինքն բայց ում պարտվեն, դա երկրորդ հարցն է, հեսա դրա մասին ենք խոսանք, մեր նպատակն է մասնակցելու իմաստով, որ մենք լինենք այն ուժը, որին որինենք պարտվեն, հիմա ձեր նշած ապրելու երկիրը կամ Թանդիլյանը դա իրական այլ ընտրանք չի, իրանք ընդհանրապես այլ ընտրանք չեն, որտեվ այդ Ռուբեն Վարդանի մասին ես ասացի, հա Թաթարստանի մասով ինքը ռուսական ծրագիր է, իսկ Մանե Թանդիլյանը ինքը բազմաթիվ կուսակցություններ փոխած ուղակի վարձու քաղաքական գործիչ է, ասենց ասեմ, ինքը ինքնուրույն քաղաքական կերպար չի եւ այդ կուսակցության մեջ ով որ երևում է, իրանք դերակատ, իրանք ոնց որ ասենք Ծառուկյանի կուսակցության նման, այնտեղ էլի օլիգարխ կա, որը ֆինանսավորում է, եւ այդ ձեր նշածը որ ամբողջ Երևանում դրել են, դա այդքան գումարը մենակ իրանք կարային իրենց թույլ տային, որ այդքանը դնեին, այսինքն նույնիսկ Երևանի քաղաքապետարանի ընտրությունների մասով չկա մի իրական այլ ընտրանք ուժ, որին որ կպարտվեր Նիկոլ Փաշինյանը, ու դրանից հետո շղթայական ռեակցիայով երկիրը կգնար դեպի ասենք այլ ուղղությամբ, ոչ թե դեպի անկում, այլ կփոխվեր
որովհետև ես չեմ պատկերացնում Ռուբեն Վարդանի ժամանակ ինչն է փոխվելու այս անկման process-ից, ես կարծում եմ ավելի արագ անկումը կլինի, ուղղակի դեպի Ռուսաստանի գրպան կընկնենք, ոչ թե ասենք ուրիշտեղ, կերաշխավորվի հաստատ, որ մենք կընկնենք այնտեղ, որտեղ Ռուսաստանը պետք է, բայց ուրիշ տենց փոփոխություն ես չեմ տեսնում, դրա համար ազգային առաջընթաց կուսակցությունը եւ մենք մեր համակիրներով, մեր աջակիցներով փորձում ենք ստեղծենք այլ ընտրանքը եւ մենք հիմա նաեւ խորհրդակցություններ ենք իրականացնում հնարավոր բոլորի հետ, որոնց մասին ես չեմ խոսա իհարկե այսօր, բայց փորձում ենք այնպես կոնսոլիդացիա ստեղծենք, որ մենք կարողանանք լինենք այնպիսի այլ ընտրանք, որը հասարակության կողմից ընկալվի որպես հաղթելու պոտենցիալ ունեցող։ Հիմա գլխավոր հարցը այս քաղաքապետարանի հանդիպումներում, ասում ենք, որ իշխանությունը եթե հաղթի, դա վատ է։ Կա ավելի վատ տարբերակ, որ եթե ինքը հաղթի, դա ավելի վատ է, քան որ իշխանությունը հաղթի։ Ես կարծում եմ գլոբալ իմաստով, քանի որ ես ասացի, ուզում է հաղթի, ասենք ՀՀԿ-ն, ուզում է հաղթի Դաշնակցությունը, ուզում է հաղթի Քոչարյանի այդ ուժը, ուզում է հաղթի Ռուբեն Վարդանի կուսակցությունը, իրանք որն էլ հաղթեն, ինձ թվում է մեծ հաշվով այս կուրսից, որը որ մենք հիմա անդունդ ենք ընկնում, դες տարբերություն չի լինելու։ Ես կդժվանամ ասեմ, որի ժամանակ, ասենք վնասը կլինի, չգիտեմ, 100 միավոր, որի ժամանակ 110 միավոր, բնականաբար ինչ-որ տարբերություններ լինելու են, միանշանակ լրիվ նույն ձևի վատ չի լինի, բայց իրանք բոլորն էլ գտնվում են այդ վատ անկմային ուղղության վրա, որովհետև այնպես չի, որ Ռուբեն Վարդանյանը կամ ՀՀԿ-ն կամ ՀՀԴ-ն առաջի անգամ պետական իշխանության ու իրանց իշխանության եղած ժամանակ Հայաստանը ծաղկում զարգանում էր, կոռուպցիա չկար, երկիրն էլ դարել էր ինքնիշխան ու, չգիտեմ, Ռուսաստանի կամակատարը չէր ու Արցախի խնդիր չկար եւ այլ եւ այլ, այսինքն այդ բոլոր ուժերը այս կամ այն ձևով նույն եկեք նման է այդ հանդիլային հիշենք, ինքը եղել է Նիկոլ Փաշտյանի կառավարության մեջ սոցապ նախարար, ինքը քարոզում էր դեմ ենք կենսաթոշակայինին, հետո դարավ սոցապ նախարար, կողմ էր թոշակայինին, հետո վատառողջ էր գնաց Արցախ սոցապ նախարար, ասաց, հետո դուրս եկավ Լուսավոր Հայաստանից, ասաց, վատառողջ եմ, հետո մտավ նոր կուսակցություն։ Ես կարամ ձեզ 90%-ով երաշխանեմ, որ երկու տարուց, եթե Ռուբեն Վարդանյան պլանը ցախողվի Հայաստանում ու ինքը հեռանա, ինքը մի հատ այլ կուսակցությունում կտեղավորվի։ Այսինքն դուք ինձ ցույց տվեք island rank մի ուժ, որը որ ինչ որ իրական գործ է անելու թե Երևանի համար, թե Հայաստանի համար, որը դուրս է լինելու ներկա կուրսի ընդհանուր բնութագրից։ Որոշ ժամանակ առաջ թվեր էի հրապարակել քաղաքապետարանի աշխատանքի հետ կապված, ինչ ծախսեր են արվում, պետք է, պետք չէ, արդյոք էլի ուսումնասիրում եք, խնդիրներ վերհանել եք։ Այո, մենք հիմա զբաղված ենք ավելի շատ բակային այցերով, մենք որոշակի բակերում արեցինք այդ կանանչապատման եւ այլ աշխատանքները, մաքրության բարեկարգման աշխատանքները եւ ամենտեղ ամեն բակ ունի, չասեմ ամեն բակ, բայց բակերի մեծ մասը ունեն որոշակի ապօրինի այդ բակային տարածքի զավթման, հա, կամ ապօրինիշներ կամ զավթման այլ օրինակներ, մի քանի գործով մենք առավել ակտիվ ենք ներգրավել, դատական հայցեր եք օգտենք այդ մարդկանց, որպեսզի ներկայացնեն, բայց ընդհանուր վիճակը նա է, որ հենց սա էլ ապացույց, որ այն թղթերը, որոնք ասենք ստորագրել է Տարոն Մարգարյանը, ՀՀԿ-ն ապօրինություն, այդ ապօրինության հաջորդ քարը, այդ ապօրինության վրա դրել է, ասենք Հրաչյա Սարգսյանը, մի երրորդ քայլը դրել է Ավինյանը, այսինքն գլոբալ իմաստով այդ ամենասովորական հարցերն եմ ասում, ես հələ Ղարաբաղի հարց չեմ ասում, չեմ ասում անվտանգային հարց, զենքի կա, հա, սովորական առօրյա հարցերի վրա, անօրինականության վրա, երկրորդ անօրինականությունը դրել են մարդիկ, այսինքն պատկերացրեք, հողը սեփականաշնորվել է Վանո Սիրադեղյանի ժամանակ, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության, Քոչանի ժամանակ տրվել է շինթույլտվություն մի հարկ, Տարոն Մարգարյանը ստորագրել է, որ կարա այդ մի քիչ մի քանի 10 մետր ավելացնի, իսկ արդեն սրանք տվել են, որ կարա 3 հարկ կառուցի, որտեվ ի՞նչն է պատճառը, քանի որ արդեն կար, ասում է, թույլտվությունը սեփականաշնորել էին բակը, արդեն պետքա տայինք, բայց իրանք չեն հարցի խորքը, չեն մտնում, որ դա որ դա բակի տարածք հայերը, ինքը սեփականաշնորում է, սխալ եկեք ընդհանրապես անվավերժային։ Հիմա նույնն էլ կատարվում է Արցախի հարցով, իրանք ասում են, դե ի՞նչ կարանք անենք, ռուսը արդեն ստեղա, մեր անվտանգությունը Իրաննա, գազը արդեն ընդեղից ենք բերում, դե մենք չենք կարա, եկեք մի հատ քար դրա վրայից դնենք ու ավելի տապալեն գործ, այսինքն այդ նույն մոտեցումը բոլոր ոլորտներում է տիրում։ Երևանի համար առաջին խնդիրներից մեկը մնում է տրանսպորտը։
Ցանկանում եք մասնակցել ավականո ընտրություններին, ինչպես եք պատկերացնում տրանսպորտի խնդրի լուծումը։ Նայեք, տրանսպորտի խնդրի ամենակարևոր լուծումն է հասկանալ ու գիտակցել, որ տրանսպորտը չի կարող լինել փող աշխատելու ոլորտ, այսինքն իր ինքը պետք է լինի պետական կամ համայնքային ձեռնարկություն։ Ինքը պետք է սուբսիդարվի, որպեսզի մատուցի ծառայություն։ Այդ գծատեր հասկացությունը պետք է ընդհանրապես դուրս գա, պետք է ամբողջը լինեն ավտոբուսների համակարգ եւ այդ գումարները մենք տեսնում ենք, որ կարողանում են ստանալ եւ ավել կարան ստանան, եթե կառավարությունը երաշխավորում այդ վարկը կամ տրանս ինչ որ ինչպես մետրոյի դեպքում։ Ինչպես հավ մետրոյի, այսինքն այդ ամենաառաջի հիմնական խնդիրն է, որ հասկանալ, որ դա բիզնեսի ոլորտ չի, տեղ անհնար է աշխատել գումար, որովհետեւ տրանսպորտը ինքն իրանով, եթե ուզես գումար աշխատել, դու պետք է աշխատես առավոտվա 10-ից մինչև երեկոյան 8-ը պիկ ժամերին ու փոքր ավտոյով, ոնց որ անում են, լցնես լիքը մարդ, անմարդկային պայմաններով տեղափոխես, հա դու փող կաշխատես։ Բայց եթե դու ուզում ես աշխատես առավոտվա 6-ից 7-ից մինչև երեկոյան 12-ը մեծ ավտոբուսով ու նույնիսկ մի ուղևորի դեպքում այդ տրանսպորտը քշի, ասենք, բարեկամությունից մինչև Չարբախ, ուրեմն դա պետք է լինի ոչ շահութաբեր։ Ու ամբողջ աշխարհում է տենց, այնպես չի, այդ արտարոս բանը ասում, ցանկացած երկրում մեգապոլիս նույնիսկ քաղաքներում տրանսպորտը, բայց այդպիսով հարցի լուծում չի։ Հարցի լուծումը կլինի, որովհետև նախ պետք է լինի հետևյալ համակարգը։ Մեր մոտ տրանսպորտը կարող է գնալ Չարբախից մինչև Քանաքեր, ու մենք չունենք տրանզիտային որևէ կետ, որտեղ օրինակ ուղևորը այդ իրա տալոնով իջնի, ու ասենք, եթե դու գնում ես Տոմս, օրինակ Փարիզում, դու կարող ես իջնել 15 ժամ, այդ Տոմսը վալիդ վավերա, դու կարող ես մետրոյից օգտվել, դու կարող ես տրոլեյբուսից օգտվել։ Այսինքն եթե մենք մտցնենք այդ համակարգը ու նաև ունենանք կետ, օրինակ մի հատ տեղ, որտեղից որ բոլոր ուղությունները ճյուղավորվում են, որ գնագոյացումն էլ այժան լինի տվյալ տրանսպորտի համար, չէ՞, որ ասենք այդ մի հոգու համար Չարբախից եթե քշես Քանաքեր, անհարմար է։ Եթե դու այդ երկու կոմպոնենտը մտցնես, ծախսերը մի քիչ կնվազեն ու ավտոբուսների քանակը այդ մեծությունն էլ ամենիշն էլ, կարող ես արդեն ավելի օպտիմալ ձևով բաշխել, եթե ունենաս այդ համակարգը, այդ ուղությունները, որ ավելի ճգուն լինեն, ու այդ տալոնային համակարգը, որով կարողանաս անես, ու նաև տուրիստների համար բոլոր երկրներում տուրիստական մի քիչ ավելի թանկ է, օրինակ ռեզիդենտների համար ուրիշ է տրանսպորտը, ոչ ռեզիդենտների համար ուրիշ։ Վարորդների համար մեկ այլ կարևոր խնդիր կա հատկապես կենտրոնում՝ ավտոկայանատեղիների բացակայությունը։ Ինչ որ տարբերակներ ունեք։ Այո, ավտոկայանատեղիները պետք է լինեն ոնց որ ամբողջ աշխարհում, քաղաքակիրթ կայանատեղիները լինում են մի քանի հարկ, թե ստորգետնյա, թե վերգետնյա, եւ նաեւ այդ շինությունները բերում են եկամուտ, որովհետեւ կենտրոնում կայանելը, օրինակ Նյու Յորքում կանել կարող 80-100 դոլար լինի մի օրը, որը որ բավական մեծ գումար է նույնիսկ ընդեղի կյանքի մակարդակի համար։ Այսինքն մենք ստեղ ունենք կենտրոնում տարածքներ, որոնք կարելի է վերածել մի քանի հարկանի կայանատեղը, եւ դրա վարձը լինի ոչ թե ասենք 100 դրամ կամ 200 դրամ կամ 500, կարա լինի ժամը ասենք 1000 դրամ, որ շատ անհրաժեշտ դեպքում դու միայն կայանես կենտրոնում, բացի բայց այդպեսով խնդիրը չի լուծվի, մարդիկ նույն ձևով կմտնեն տարբեր բակերում կկանեն։ Նայեք, բակերում կանգնելու խնդիրը չի, ոստիկանությունը պետք է իրարի այն կայանատեղման այն կանոնները, որոնք կան։ Ամենահասարակ բանը այն է, որ մեր մայր հիմնական փողոցների վրա այդ կանելու կուլտուրան վերացի, որտեվ դա կայանում է մարդ երթևեկության հաշվին, մեր այդ բանի տրաֆիկի բան խցանումների պատճառի, ասենք 50%-ը երևի կայանատեղման պատճառով է, որտեվ մի գիծը մենակ զբաղված է։ Մենք պետք է պետքա լինեն բանը թույլտվություններ։ Եթե դու այդ շենքում ես ապրում, դու պետքա բակում կանես ու փակցնես քո թույլտվությունը քո դիմապակու վրա, ու ոստիկանությունը կարող է հետևել ու տուգանել այդ ամինչ, այսինքն ես թեկուզ որ ես դնում են լարեր են քաշում, որ չմտնես բակը, կանգնես եւ այլն, բակերում կայանման այդ կիրառումը, կանման կանոնների պահպանումը պետք է ոստիկանությունը հետևի։ Այսինքն բակում պետք է կանեն մենակ տեղ ապրողները կամ ով որտեղ բնակվում, թույլտվություն ստանա իր բնակության վայրով, այդտեղ կայանի։ Մնացածը, եթե գալիս են աշխատավայրով, պետք է լինի կայանումը նաև թույլտվություն, բայց եթե դու գալիս ես, չգիտեմ, թատրոն այդ օրը նայելու, դու պետք է գնաս կայանատեղի վճարես, եթե չէ, չունես այդքան գումար որտես, ուրեմն կայանի բարեկամության մետրոյի մոտ մետրոն ասեցի, արի օպերա համերգդ լսի ու գնա, այսինքն փաստը մնում ենա, որ Երևանում չկա այդքան կայանատեղ բոլոր ավտոների համար, բոլոր ցանկացումը։ Հետևաբար մենք պետք է կրճատենք։ Հիմա ո՞նց կրճատենք։ Չեն կարող կրճատել այն մարդուն, որը ապրում է Մաշտոցի Պողոտայի այդ բնակարանում, որտեղ ինքը տեղ է ապրում։ Երկրորդը չես կարող սահմանափակել նրան, ով որ
այդտեղ գալիս է գործով, ամեն օր գալիս։ Ուրեմն պետք է սահմանափակես այն մարդկանց, որոնք որ գալիս են հաճույքի համար կամ այլ նպատակով, եւ նաեւ պետք է կարգավորվի այդ բոլոր օբյեկտների առևտրային մատակարարումների, այդ մեքենաները, որ գալիս կանգնում են, իրանք պետք է ունենան ժամեր եւ օրեր, երբ են իրանք մատակարարում ու ոնց են դա մատակարարում։ Ես չեմ տեսել, որ ոստիկանությունը այդ դրա մասին, ես տեսել եմ պրոսպեկտիվա երկրորդ, երրորդ գծով կանգնում են ու ջուր են մատակարարում ինչ-որ կաֆեի, երբ որ տեղ կա, որ իրանք կարող են մի քիչ երկար քշել, հետևից մոտենալ, ասենք, այդ կաֆեին ու մատակարարեն ջուրը, բայց ինձ թվում է նախ չկա ոստիկանության կողմից պատշաճ մակարդակի վերահսկողություն։ Եվ վերջին հարցը, ինչ պետք է լինի ներքաղաքական կյանքում հայաստանյան, որ Երևանի քաղաքապետի ավականու ընտրությունները արտահերթ լինեն, այլ ոչ թե հերթական։ Ինձ թվում է այնքան արդեն ժամանակ անցել, որ հերթականին մնացել է 3, մի քանի ամիս, 4 ամիս, եթե նույնիսկ արտահերթը, չեմ կարծում ներքաղաքական բանով պայմանավորված լինի դա, դրա որոշումը կայացնելու են իշխող իշխանությունը, իր նպատակահարմարությունից ելնելով։ Ես կարծում եմ, կարսկ խոսակցություն տարվա սկզբին, որ լինելու է արտահերթ, հնարավոր է, որ իրեն գնահատել են իրանց ուժերը կամ իրավիճակը եւ այդ մտքից հետ են կանգնել, եթե իրանք ուզենան անել, դա կանեն արտահերթ, որովհետեւ դա օրենքի բաց է եւ նրանք կարող են ընտրել կամ չընտրելու միջոցով ոնց որ մանիպուլյացիա անել շամքետը։ Բայց չեմ կարծում, որ գլոբալ իմաստով դա ինչ-որ էական հիմա նշանակություն ունի, որտեղ հիմա լինի ընտրությունը, նույնիսկ եթե այսօր որոշվի, կարծեմ 45-ից 60 օր տևում է, դա արդեն 2 ամիս է, իսկ հերթականը դրանից հետո 2 ամիս է, այդ 2 ամիս շուտ կամ ուշ անելու մեջ ինչ-որ գլոբալ տարբերություն չկա իմ կարծիքով, թե մասնակիցների իմաստով, թե նացած։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ես զրուցում եմ ազգային առաջընթաց կուսակցության անդամ Հայ Գրիգորյանի հետ, կհանդիպենք։